Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ դատախազության, Հայաստանի դատախազության հարյուրամյակի և դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ։ Որևէ մեկը չի կարող ժխտել, որ իր գոյության ողջ ընթացքում դատախազությունը առանցքային դերակատարում է ունեցել հանցավորության դեմ պայքարի գործում, և կարելի է պատկերացնել ընդհանրապես, թե 100 տարի առաջ, երբ Հայաստանի Հանրապետությունում հիմնվում էր դատախազությունը, ինչ էր կատարվում մեր հայրենիքում, երբ գործում էին տասնյակ, եթե ոչ հարյուրավոր հանցավոր զինված խմբեր, ովքեր մեր երկրի տարածքում տարատեսակ հանցավոր գործունեություն էին ծավալում, հիմնականում ավազակային գործունեություն։ Բայց կարծում եմ, տոնական այսօրը մենք պետք է նաև որոշակի շեշտադրումներ անենք դատախազության հարյուրամյա գործունեության կապակցությամբ։ Սովորաբար ընդունված է, որ տոնական օրերին խոսում են միայն ձեռքբերումներից, նվաճումներից, հաջողություններից, անբասիր ծառայություններից, և գլխավոր դատախազը իր ելույթում այդ ամենի մասին իրավացիորեն խոսեց։ Բայց ես ուզում եմ մենք ընդգծենք հատկապես այսօր, որ 100 տարվա գործունեության ընթացքում դատախազության կյանքում եղել են շատ բարդ և վիճահարույց շրջաններ, սկսած 1930-ական թվականների հայտնի իրադարձություններից, որը մարդկանց գիտակցության և պատմության մեջ մնացել է որպես 37 թվական, շարունակած Հայաստանի անկախության համար պայքարողների նկատմամբ հետապնդումներից, որոնք նույնպես տեղի են ունեցել խորհրդային տարիներին, ցավոք անկախությունից, անկախության վերականգնումից հետո նույնպես դատախազության գործունեության էջերը միշտ չէ, որ տոնական բառապաշարով և տոնական տրամադրությամբ են հագեցած եղել, ներքաղաքական կոնֆլիկտների, ներքաղաքական պայքարի բովում իհարկե եղել են վիճահարույց, ակնհայտ սխալ, ակնհայտ անթույլատրելի, ակնհայտ անօրինական քայլեր և որոշումներ, և մենք բոլորս այդ մասին գիտենք, բայց ես սա չեմ ասում մեր տոնը, ձեր տոնը փչացնելու համար։ Ես ասում եմ ընդգծելու համար իմ համոզմունքը և ակնհայտ իրողությունը, որ ինչպես մեր պետական մյուս մարմինների համար, դատախազության համար նույնպես նոր էջ է բացվել, և այդ նոր էջը մեծ հնարավորություն է ինչպես Հայաստանի Հանրապետության համար, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, ինչպես իրավապահ բոլոր մարմինների համար, պետական բոլոր մարմինների համար, այնպես էլ դատախազության համար։ Եվ այդ նոր էջի ամենաառանցքային սկզբունքը հետևյալն է, որ նոր Հայաստանում մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն, և այդ պատասխանատվությունը պետք է լինի համաչափ, իրավաչափ և արդարացի, ամեղները պետք է ընդհանրապես որևէ հետապնդման չենթարկվեն, դուժողների իրավունքները պետք է լրջագույնս պաշտպանվեն, դատավարության բոլոր կողմերի իրավունքները պետք է պաշտպանվեն, նույնիսկ դատապարտյալների, մեղադրյալների իրավունքները պետք է լիարժեք պաշտպանվեն, և սա դատախազության կարևորագույն գործառույթներից մեկն է։ Կարծում եմ մեզ բոլորից համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարևորագույն պահանջը արդարության պահանջն է, և արդարության պահանջը ի կատարածելու, իրագործելու գործում դատախազության դերը դժվար է գերագնահատել։ Այն ըստ էության դատախազությունը արդարության ապահովման ճանապարհի ամենակարևոր խաչմերուկն է, և շատ կարևոր է, որ այդ խաչմերուկում լուսացույցը ճիշտ աշխատի, օրենքին համապատասխան, իրավունքին համապատասխան, տրամաբանությանը համապատասխան։ Եվ ուրեմն նոր Հայաստանում դատախազության կարևորագույն խնդիրն է
ապահովել օրինականությունը։ Օրինականությունը ընդ որում պետք է լինի օրինական այն առումով, որ նա չպետք է հաշվի առնի, թե ով է օրինականության հետ առնչվող օբյեկտը՝ իշխանավոր թե ընդդիմադիր, գործող պաշտոնյա թե նախկին պաշտոնյա, եւ որևէ կապ չպիտի ունենա այս վերաբերմունքը, այս հարաբերությունը քաղաքական որևէ կոնյուկտուրայի, որևէ ենթատեքստի հետ։ Նոր Հայաստանում կարևորագույն գործառույթ է կոռուպցիայի դեմ պայքարը, եւ կոռուպցիայի դեմ պայքարում նույնպես իրավապահ մարմինները դատախազության վերահսկողության ներքո պետք է լինեն չափազանց սկզբունքային, եւ բացարձակապես կապ պիտի չունենա ով է կոռուպցիոները, գործող պաշտոնյա, նախկին պաշտոնյա, թե որևէ այլ սուբյեկտ։ Հայաստանի Հանրապետությունում բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ, եւ այս սկզբունքը, կարևորագույն սկզբունքը ապահովող կարևորագույն մարմիններից մեկը, եթե չասենք առանցքային մարմինը, Հայաստանի Հանրապետության դատախազությունն է։ Կարևորագույն գործառույթ է նաև պետական շահերի պաշտպանությունը, եւ ես ակնկալում եմ, որ Հայաստանի դատախազությունը սկզբունքային դիրքորոշում կունենա եւ սկզբունքային գործունեություն կծավալի պետական շահերի պաշտպանության ոլորտում։ Տիկնակ եւ պարոնայք, հարգելի հյուրեր, դատախազության գործող եւ պաշտոնաթող աշխատողներ, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել ձեզ դատախազության հարյուրամյակի եւ դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ, եւ ուզում եմ հույս հայտնել, որ ամեն տարի սրանից հետո ամեն տարվա հետ ավելի ու ավելի շատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ սա կհամարեն նաեւ իրենց տոնը, եւ ամեն տարվա հետ ավելի ու ավելի շատ թվով քաղաքացիներից Հայաստանի Հանրապետության դատախազությունը կստանա շնորհավորանքի, բարեմաղթանքի, շնորհակալության անկեղծ խոսքեր։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ, իրավական եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։